առաջինը բարև ձեզ, երկրորդը կներեք ինչ հնարավոր է կախեց, task manager-ն էլ վերջում կախեց։ Bill Gates-ը։ Մենք չկախվեցինք կարևորը։ Ուրեմն ես դեռ խոսեմ, ով ձանձրանա կարող են նայել ֆիլմը, սա հիանալի ֆիլմ է, գերմանական էքսպրեսիոնիզմի առաջին ֆիլմերից է 1920 թվականի, հենց որ համեցեք, կարող եք ձև անել, իբր ինձ եք լսում, բայց հանգիստ բանաներ են կողմնակը։ Չէ, լավ ասեց։ Մի քիչ թեմային բռնում, հենց որ առնվազն գունային գաման և ձայնի բացակայությունը։ Ինչից է ես ուզում խոսել, իրականում ես ապառոց թեմա չի, որովհետև այս վերջին ամիսներին ամենաեսպես չարչրված թեմաներից մեկն է, որը Հայաստանում բավականին այսպես կողքով անցավ, մենք մեր դարդերով էինք տապակված ու զբաղված ուրիշ բաներով, բայց եթե այսպես այսօրվա լեզվով ասենք, այն ինչ որ քննարկվում է, դա ընդհանուր առմամբ privacy խնդիրներն են։ Ցավոք սրտի հայերեն privacy-ն չի թարգմանվում, որովհետև մենք ազգովի չենք ճանաչում դա որպես գերակա ինչ որ մի բան։ Privacy-ն դա մոտավորապես նա է, որ շքամուտքի մոտի նստող տատիկները գիրք կարդան եւ ուշադրություն չդարձնեն, որ ոնց է ամեն մի փչացած գնում գալիս, հա։ Եթե դա փորձենք այդ մի բառը մտցնել ընդհանուր բանի մեջ։ Կինոն հենց կինո չեմ բերել, Ռեմբո դրան չի, էլի։ Սա իրականում առաջին ֆիլմն է, որտեղ ռեժիսորը փորձել է ցույց տալ մարդու գիտակցության այսպես շեղումները եւ այլն, ֆանտաստիկ թույն կինո, նայեք ինչպիսի դերասանական խաղ, ինչպիսի էքսպրեսիա եւ էմոցիա, այո։ Ինձ հրավշադրություն մի դարձրեք առանձնապես։ Հա, դե վերջին ամիսներին տեսել եք, որ շատ է խոսվում, հատկապես Facebook-ի շուրջ սկանդալ եղավ, մինչև այդ Cambridge Analytica-ի հետ կապված, մինչև այդ ռուսական թրոլերի ֆաբրիկայի շուրջ մեծ աղմուկ եղավ, եւ վերջին այսպես չիբանը հետույքի վրա դա Եվրամիության կողմից ընդունված GDPR-ն է, որը հիմնականում միջին հայ մտավորականին առանձնապես չի հուզում, եթե ինքը տենց բիզնեսներ չի անում, որոնք Եվրամիության հետ կապնի, եթե անում է, այդ դեպքում իսկապես հիմա որ նայեք զալմով դժվար է նստում հիմա այս պահին ինչ-որ շուռումուռ է գալի, ուրեմն ինքը այս վերջի մի քանի ամիսի GDPR-ով է զբաղվել, որը ենթադրում է, որ գլոբալ ամեն ինչ պարտադրվում է, որպեսզի պաշտպանվի մարդկանց այդ անտեր տատիկների նստել, նայել եւ այլն, privacy, հա։ Նույնը կատարվում է ԱՄՆ-ում, Ցուկերբերգի մերում են նստացնում են, լսումներ են կատարվում եւ այսպես բավականին լուրջ զայրույթ է տիրում պետությունների կողմից այն բանի շուրջ, թե ինչ ահավոր բաներ է կատարվում բազմաթիվ մեծ կազմակերպությունների կողմից, որոնք մշակում են մեր տվյալներ։ Այս ամեն ինչը կարող է շատ գեղեցիկ թվալ, բայց ես ուզում եի մի քիչ այս ամեն ինչի մռայլ տոնայնությունով խոսել այն մասին, թե ընդհանրապես, գիտեք, հակաուտոպիան շատ սիրված բան է հիմա։ Հատկապես այս վերջին 20 տարիներին հակաուտոպիա կամ անգլերեն դիստոպիա են ասում, իրականում ամենալավը հունարենն է, ինքը կակոտոպիա է կոչվում։ Այն առաջին արմատը մոտավորապես նույն բանն է նշանակում, ինչ որ հայերենում, այսինքն քղտեղ, հա, եթե այդպես թարգմանենք եւ եթե մենք մի 500 տարի առաջ ապրեինք, մենք հիմնականում յուտոպիաներից կխոսեինք, մենք կհրավիրեինք փոխվարչապետ Թոմաս Մորին, կներեք ոչ թե Թոմաս Մանին, եւ ինքը
մեզ կպատմեր իր պատկերացումների մասին, թե ինչպիսին պետք է լինի իրականում լավ երկիրը։ Այսինքն մոտ այդ տարիներին շատ ընդունված էր երազել լավ աշխարհի մասին եւ ինչպիսին ինքը պետք է լինի, հատկապես հաշվի առնելով, որ շրջակա միջավայրը շատ ագրեսիվ էր, լավը չէր, մարդիկ թերի սնված էին եւ այլն եւ այլն եւ անդադ պատերազմներ էին, հետ չիմիգվապես չի, այսպես խաղաղ աշխարհ չի իմիգվապես եւ այլն։ Եվ այդ ուտոպիստական շարժումը հատկապես երևի թե հիմա գոյություն չունի, եթե ինչ-որ մեկը նկարում է, որտեղ ներկայացվում է այսպես պայծառ լուսավոր ապագա, այդ ֆիլմը հիմնականում ոչ ոք չի գնում նայել, որտեղ հետաքրքիր չի համաձայն։ Եթե ցույց են տալիս ինչ-որ իման, որտեղ ամեն շատ վատ է, հիմնականում բոլորը գնում են, որտեղ մոտեցումները փոխվել են մարդկանց։ Վերջին տենց ուտոպիստական հասարակությունը դա սովետներ, երբ որ գրվում էին բազմաթիվ գրքեր, ֆանտաստիկան հիմնականում գրվում էր այն բանի մասին, թե ինչ լավ է լինելու ապագայում, երբ որ կապիտալիստներին վերջնականորեն բլաստերներով կվառեն եւ կոմունիստները կգան իշխանությանը, բայց հիմա այդ ամեն ինչ շատ մարդկանց մեջ շատ տարօրինակ ներքին զգացողություն կա, հա։ Մի կողմից մենք ապրում ենք իսկապես ֆանտաստիկ գիտատեխնիկական, չգիտեմ ինչ, պայթյուն է, հեղափոխություն է, հա։ Ինչ-որ տարբեր բաներ կան, թե հիմա որ երրորդ գիտատեխնիկական հեղափոխությունն է, որ երրորդ փուլն ենք անցնում եւ այլն, հիմա փաստա որ ինչ-որ փուլ է, ընդ որում շատ տենց փուլերի փուլն է, թռչող տաքսիներ, համաձայնեք, որ 5 տարի առաջ մեկը գար sense բան ասեր, սա խնդային։ Հիմա հարցնում են մի տարուց առնելու, թե 2 տարուց։ Ու ինչ որ լուրջ քննարկում ենք լիթիում առնելու, թե հիդրոգեն, իսկականից մի հատ հիշեք 5 տարի առաջվա աչքերով նայեք, մոտավորապես նույն բանը ոնց որ Սերժի հրաժարականի մասին ցես պատմեին 2 տարի առաջ, հա։ Հիմա շատ մոտ նման զգացմունքներն են այս տաքսիին նայելու եւ շատ տրամաբանական է, եթե դու ապրում ես շուտ մի ժամանակ, երբ որ սպասվում է, որ հեսա ռոբոտները գալու են մեզ առավոտը սուրճ բերեն, մատուցեն, ընդորում են մեր ուզած ջերմաստիճանը, որտեղ արդեն մի 20 անգամ վրան ջղանացել եք, ինքը այդտեն big data-ով ջոգել է ճիշտ ջերմաստիճանը, իր այդպես մատի իջացնում է, ստուգում է, նոր բերում է մեզ տալիս է եւ թռչող տաքսիները էլ խցանումներ չեն լինի, տուրիստին մեր պարկովկայի հարց չի լինի, հազար ու մի սենց լավ բաներ, բայց տենց կիբերպանկի պապաներից մեկը տենց մի հատ լավ տերմին էր մտցրել ապագա աշխարհի սպասումներից։ Շատ ապագայի մասին չենք խոսում, այսինքն մոտավոր ապագա, այդ ապագայի սպասումների տարեթվերը միշտ համաձայնեք, որ ֆանտաստները նենց տարօրինակ են, հա, կամ որ գրում են, որ 34467 թվականում է իրականացվում են ինչ-որ կա, կամ էլ նենց թիվ են գրում, որ երկրորդ անգամ ֆիլմը նայում ես, բազում արդեն անցյալ տարվա մասին էր, չէ, մարդ մտածել է 90-ականին կինո են մտածել, նկարել մտածել է, որ 18 թվականին արդեն ինչ-որ Մարսը ու երկիրը իր դեմ պատերազմական գործողություններ են անում։ Հա, այդ կիբերպանկային պատկերացումները ընդհանուր առմամբ որ սկսեցին ձևավորվել, իրանք մի տողով դա ասում են high tech low life, հա։ Ու այդ շատ տարօրինակ է, մի կողմից մարդիկ տեսնում են, որ տեխնիկան sense թույն զարգանում է, մյուս կողմից ենթագիտակցական սպասումները նա են, որ ամեն ինչ այդքան էլ լավ չի լինելու, ընդհանրապես մեքենաների հետ մարդիկ միշտ պրոբլեմ են ունեցել, գիրեք, մեքենա ու մեքենայություն մախինացիա բառը նույն արմատն է, այսինքն դեռ հələ այն հույները, որոնք այդ կակոտոպիա բառերն են, արել, իրենք զգում են, որ մի բան այն չի, այս ամեն ինչի։ Եվ այս հակաուտոպիաները, երբ որ սկսեցին զարգանալ, իրականում սկզբից իրանց պարար թող ստեղծում էր էլի նույն սովետը, որտեղ ուտոպիաներն էին գրվում, ամբողջ մնացած աշխարհում գրվում էին դիստոպիաներ, որոնք ներկայացնում էին սովետը այսպես ծայրահեղացված։ Ամենատենց վառ օրինակը Օրվելի
1984-ն է, որը հիմիկրար երիտասարդները կարդում են ինչ-որ տենց զարմանում են, բայց ես որ հիշում եմ մեր Չեխովի դպրոցը, մոտավորապես այնտեղ մենակ այդ 101-րդ սենյակը չկար, ու դա ուղղակի տնօրենի կաբինետն էր։ Հիմա այդտեղ դպրոց Չեխովի ֆանատներ կան, կներեք, տենց գիտեմ մարդիկ, որոնք մինչև հիմա ասում են, որ ինչ դպրոց էր, ինչ երկիր էր, բայց իմ համար լրիվ 1900, լավ 84 չէր, 1983 էր։ Ինչ որ տենց թեթև հələ տեղ կար առաջ գնալ։ Բայց եթե նայենք այսօրվա այդ հակաուտոպիաները ինչու են այդպես թափ առնում, post-apocalyptic թեմաները, չէ՞։ Նույնիսկ երբ որ ինչ-որ մի հատ լավ հավես բան է, օրինակ վերցնենք բան Adventure Times մուլտ։ Բայց իրական գիտեք, չէ՞, որ սցենարիստները ենթադրում են, որ դա post-apocalyptic աշխարհ է։ Այսինքն մի հատ լավ գմփիկ է եղել, իրար sense սաղ դրակցեն, այդ նոր դրանից հետո առաջացել է այդ ամեն ինչ։ Ես հիշում եմ այն Ghost из будущего կինոն տեսել եք։ Մի հատ դե տենց մի հատ աղջիկը 100 տարի ապագայից իրական գիրքը շատ ավելի թույն է ինչպես միշտ 100 տարի առաջից է գալիս այս կողմ եւ այլն այնտեղ միելաֆոն է մտքեր են կարդում բան ինքը տենց թույն աղջիկա թռնում է զաբորների վրայով եւ այլն ու մի հատ տղա կար live journal-ում դրել էր այդ սաղ մանրամասն ֆիլմը ուսումնասիրել ու եկել էր այն եզրակացության որ այն բարի աշխարհը որ ներկայացվում է այդ 100 տարի հետո իրականում ինքը էլի post-apocalyptic աշխարհ է որովհետեւ բոլոր երեխեքը ինչ որ բեսամ պատվաստած են ոչ իման չեն հիվանդանում ենթադրաբար բակտերիոլոգիկ զենքի դեմ են իրանց սաղին պատվաստել իրանք ինչ որ ահավոր գեր ֆիզիկապես ուժեղ են որ նորմալ կյանք ունեցող հասարակությունում հեչ պետք չի մատ կարողանա 5 մետր տեղից վերև թռնել, հա, դա լավ կյանքից չի լինում եւ այլն։ Եվ այս պատկերացումները իրականում իհարկե շատ բան կարելի ասել ու իմ կարծիքով այս հակաուտոպիստական պատկերացումները իրանք հիմնված են մի կարևոր գաղափարի վրա։ Իրականում ինչքան էլ աշխարհում հիմա պատերազմներ են, terroristներ են եւ այլն, բնականաբար խաղաղ այսօրվա աշխարհը շատ դժվար է անվանել, բայց վիճակագրորեն այսօրվա պատերազմները շատ ավելի քիչ կյանք են խլում, քան 30 տարի առաջ եղած պատերազմները, դրանք էլ ավելի եւ ավելի, եթե գնաք Վիետնամի պատերազմը, համեմատեք Կորեայի պատերազմի հետ, էլի շատ անհամեմատ բանակորուսները երկրորդ առաջին համաշխարհների մասին չեմ խոսում եւ այլն, կյանքը իրականում դառել է ավելի ստաբիլ, ավելի ապահով ինչ որ առումով։ Իհարկե դժվար է դա ասել շատ ընդհանուր, բայց ու շատ դժվար է դա համոզել են մարդուն, որ այդ պահին կոնֆլիկտի զոնայում է իհարկե, բայց վիճակագրորեն, այսպես ասած, միջին մարդը շատ ավելի կուշտ է այսօր, քան 60 եւ 70 տարի առաջվա մարդը, ով երիտասարդ է, կարող եք ձեր տատիկ պապիկներին հարցնել, մի 50-ական, 60-ականներում ապրող մարդիկ, խոսքը գնում է Եվրոպա, Ամերիկա, այս տարածքներում, հա, մոտավորապես Աֆրիկայում մեկը շատ վատ է իմը, իսկապես այդ տեսանկյունից, բայց առնվազն մի քանի միլիարդ մարդ ապրում է շատ ավելի լավ, քան դա 60-70 տարի առաջ էր, երբ որ մարդիկ իսկապես թեր սնվող էին, միս կարող է տեսնեին ամիսը մի անգամ, միրգ, էլի շռայլություններ եւ այլն, հա։ Շատ բան փոխվել է։ Նույնիսկ կարակ ֆոտոների վրա նայեք, տեսնեք թե մարդկանց վրի շորերը, հա, մեծ մասի վրա երևում է, որ աղբոր կամ քրոջ շորերն է ֆոտոյի վրա։ Հիմա այն ամենա տենց տխուր դեմքը այնա ում որ անցյալ տարվա շորն է, ինքը չի հասցրել նոր մոդային հետևել եւ նոր սեզոնի ինչ որ գույների գամային հետևել եւ։ Իհարկե էլի ասում եմ, սա ընդհանուր վիճակագրության բան է, լիքը մարդ կա սոված է Հայաստանում 1 միլիոն մարդ կա, որ աղքատության շեմից ցածր ապրում, բայց դինամիկան գնում է դեպի ավելի կյանքի
ստաբիլություն եւ մարդկանց մոտ կա վախ հնարավոր ստաբիլության կորուստ։ Այդ վախը գնալով աճում է ինչքան կյանքը լավանում, այդքան վախը ուժեղանում է եւ մարդիկ գնալով անում են ամեն ինչ, որպեսզի կյանքը մնա ստաբիլ։ Ոստեղ մենք գալիս մի տարօրինակ բանի։ Մարդկանց մոտ կա այդ պատկերացումը, որ մենք կարող ենք այս դիստոպիական աշխարհում ընկնել, հայտնվել, բռնապետական, այսպես կամ ինչ-որ այդպես քաոտիկ, երբ որ ինչ-որ փրճոտ դեմքեր վազում են, ուրիշ փրճոտ դեմքեր ուզում են իրանց ուտեն, այդ սրանք էլ փախտում են, որտեղ իրանք չեն ուզում իրանց ուտեն եւ այլ, հա։ Այս ամեն ինչը բերում է նրան, որ կանխատեսումները վերում են մարդուն նրան, որ ինքը ուզում է, որ եղած վիճակը կոնսերվացվի ինչ-որ։ Սա առաջացնում է մարդկության մեջ վախ հանդեպ նրանց, ով ճոճում է նավակը, այսպես ասած։ Այսինքն այն մարդկանց, որոնք կարող են իրավիճակը աճ կամ ձախ տանել ու անհայտ ուղղությամբ տանել։ Եվ տարօրինակ ձևի այս ցանկությունները բերում են նրան, որ հենց մարդիկ իրենց ձեռքերով ստեղծում են դիստոպիական աշխարհ։ Ինչի մասն է խոսքը։ Տեսեք, սա շատ վառ սկսեց երևալ իսլամական ահաբեկչության աճից, հա, եթե մենք նայենք գնանք 70-ական, 80-ական Եվրոպա, Ամերիկա, ապա ահաբեկիչները հիմնականում տեղացիներ էին, այսպես ասած, լավագույն դեպքում հայեր էին, որոնք վազվզում էին ամբողջ Եվրոպայով եւ կրակում էին թուրքական դեսպաններին, հյուպատոսներին եւ այլն։ Բայց ընդհանուր առմամբ տերորիստական ակտիվությունը շատ ավելի բարձր էր։ Հիմա պարզապես մեդիաները շատ ավելի ակտիվ են այս ամեն ինչը ներկայացնում։ Ամենասարսափելին այնա, որ կարող է ուղիղ եթերով ուղղակի տեսնես, ոնց է Դեն Բիլզերյանը փախչում մեկից, որը կրակում է ամբողջի վրա, հա, Լաս Վեգասում, ու այդ իհարկե զգացմունքային շատ ավելի մեծ ստրես է մարդուն առաջացնում, քան երբ որ դու հետո թերթում ես կարդում ինչ-որ բանի մասին։ Եվ հիմա փաստացի վտանգը դրսից է, այն ժամանակ էլ էր ինչ-որ առումով դրսից, որովհետև տերորիստական խմբերի մի մասը իհարկե անջատողական էին, ոնց որ իռլանդական օրինակ հանրապետական բանակը կամ բասկերի էտան եւ այլն, որոնք արդեն դադարել են իրենց, հա, բասկերը վերջ այս մի քանի ամիս առաջ դադարեցին, չնայած մինչև էլ առանձնապես ակտիվ չէին։ Եվ այլն, բայց բեմ դուրս եկան իսլամական տերորիստները, որոնք ահավոր իրացիոնալ են, որոնք անկառավարելի են, իսլամական պետությունը փաստացի ձևավորեց տերորիստների, որոնք հրահանգներ չեն ստանում։ Սենց բան չի եղել պատմության մեջ։ Դե առաջ ոնց էր, հա, ինչ որ մութ ուժեր հավաքվում էին, քննարկում էին, թե ինչ վատ բան պետք է անեն, միշտ այդ մութ ուժերի մեջ մի հատ KGB-ի աշխատող էր ելնում, ինքը գնում էր, ասում էր, որ սա վաղը այսինչ բանն ենք տրակցնելու, KGB-ից ասում էին, թող տրակացնի, ու տրակացնում էին, բայց մեկն էլ CIA-ի աշխատող էր, գնում էր, ասում են, չէ, լավ, թող չտրակացնի, ու տենց խառը վիճակ էր։ Իսլամական պետությունը այսպես հայտարարություն արեց, որ մի սպասեք մեր հրահանգներին։ Տունը չագուջ ունես, վերցրու, գնա մարզպանի, հա։ Սա իհարկե սարսափելի մոդել է, որովհետև բացարձակ անվերահսկելի է դառնում այն պատկերացումներից, որոնք կային առաջվա անվտանգության ձևավորված համակարգից։ Անվտանգության ձևավորված համակարգը միշտ եղել այնպես, որ հատուկ ծառայությունները փորձել են ներխուժել այդ խմբերը, իմանալ իրենց պլանները, ինչ որ դեպքերում իրենց կասեցնել եւ այլն։ Հիմա պետք է ներխուժել այդ մարդու գլխի մեջ, որովհետեւ դու ինչ իմանաս, ում խելքը կբրծի, կգնա մեքենան կնստի ու ինչ որ մարդ կճուխլի, հա։ Այս ամեն ինչը առաջացնում է ահավոր իսկապես ահաբեկում է մարդկանց, որովհետեւ դու չունես պատկերացում, թե հաջորդ թիրախը որտեղ է լինելու եւ այլն։ Եվ սա վերում է մյուս կողմից մի հետաքրքիր բան է, այն որ պետությունները փաստացի ակտիվորեն սկսում են սա օգտագործել։
Դա դեռ 9-11-ից սկսվեց շատ ակտիվ, երբ որ Patriot Act ընդունվեց ԱՄՆ-ում, այդ հիշում եք Ալ-Կաիդայի հարձակումներից հետո, եւ փաստացի պետությանը տրվեցին, այսպես ասած, խորը եւ համապարփակ հնարավորություններ հակաահաբեկչական գործողություններ իրականացնելու, փաստացի դա նշանակում էր, որ մարդկանց արտադատարանական գաղտնալսումներ էին անում, հետո պարզվեց, որ կան բանտեր, որոնք ԱՄՆ-ում չեն, որպեսզի չխախտվի ԱՄՆ-ի օրենսդրությունը եւ օրինակ Լեհաստանում կար ԱՄՆ հատուկ ծառայությունների բանտ, որտեղ գաղտնի ձևով կտանքների են ենթարկում ենթադրաբար ահաբեկիչներին, դա արվում էր ԱՄՆ տարածքից դուրս, որպեսզի չխախտվեն ԱՄՆ օրենքները, հա։ Այդ ամեն ինչը սկսեց գնալով խորանալ եւ փաստացի արդեն Ալ-Կաիդայից հետո երբ որ իսլամական պետությունը սկսեց այս ալիքները հարձակումների բնակչության բավականին լուրջ տոկոս սկսեց համաձայնել, որ իրանք պատրաստ են իրանց privacy-ին տալ, հանձնել պետությանը դրա դիմաց ստանալ ավելի լուրջ անվտանգություն։ Ու առնվազն գոնե անվտանգության երաշխիքներ։ Այս ամեն ինչը տարբեր երկրներում տարբեր ձև է արվում։ Օրինակ Ռուսաստանում Telegram-ի արգելափակումները մենք հիմա տեսնում ենք, հա, Ռոսկոմնadzor-ը ոտու ձեռնգած արդեն 3-րդ ամիսն է փորձում է Telegram-ը արգելափակի, այստեղ փակում է այնտեղ Visa քարտն է փակվում ձեռի հետ, այնտեղ է փակվում Google-ն է փակվում, այնտեղից էսա փակվում, հիմա ոչ մի ձև չեն կարող անել, ոնց որ 40 տեղից դրելով ցակած թեյնիկ է, ու պետք է միանգամից սաղ մատերով փակես ու չի ստացվում ոչ մի ձև։ Իրանք դա փակում են բացատրությունը հետևյալն է, չգիտեմ, գիտեք թե չէ, Սանկտ Պետերբուրգում եղել է ահաբեկչություն։ Եվ ահաբեկիչները իրար հետ շփվել են Telegram-ով։ Ու ասում են, որ պետք է Telegram-ը փակենք ուրեմն։ Բոլորին հասկանալի է, որ ահաբեկիչները կարող են շփվել Instagram-ով։ Ու գիտեք, տենց անդադ դրա մասին խոսում է, առաջ տենց հին պատկերացումներ կային, որ լսում են բանալի խոսքերով։ Հիմա էլ մինչև հիմա լիքը մարդ հավատում է, որ երբ որ ինքը հեռախոսով ասում է Բեն Լադեն, ինչ որ հեռավոր մի սերվերի վրա այդ բառը ազդում է, սերվերը միանում է ու սկսում է իրան լսել, որտեղ ինքը Բեն Լադեն է ասել։ Ու մարդիկ միշտ պատկերացնում էին, որ վատ մարդիկ իրար հետ անընդհատ շփվում են այդ ձևերով, այսինքն մեկը ասում է Իսեր Բեն Լադենի, մենք հիմա կվերցնենք մեր ռումբերը, կգնանք, կպայթացնենք, իրականացնենք ահաբեկչություն եւ կսպանենք մարդկանց։ Ու տեսեք, այստեղ բազմաթիվ բանալի խոսքեր են օգտագործվում եւ հետախուզությունը անմիջապես այդ համակարգը միացնում այն ֆիլմերում կա, չէ՞, ասենք մեկ էլ արբանյակը ծռվում է, բացվում է, օրինակ սկսում է լսել, օրինակ լսում են։ Իրականում բոլորիս հասկանալի է, չէ՞, որ ինչ որ մարդ է այս բանալի խոսքերը օգտագործում, ինքը ազնիվ նորմալ մարդ է։ Ահաբեկիչը կյանքում այս նշված բառերից ոչ ոքը չի օգտագործում։ Հա, ինքը կասի 3 կիլո կանաչ խնձորով եկալ, գնանք Զոքանչիստանը փարթի անենք ու այստեղ կարող է մի հատ պրակոլ լինի, որ բարձրի Զոքանչ չուներ, բայց ինձ թվում է այդքանը կարան հաշվարկը։ Ինչա՞։ Այդ հեշտ ծիծաղալու չի, որտեղ Երևանում տենց բան եղավ 2016-ին։ Նույն Զոքանչին չէր, մորն էր ուզում պայթացնել, բայց ավտոբուսում մարդ զոհվեց դրա պատճառով։ Նենց որ տենց էլ ալի։ Իրականում ահաբեկիչները հազար մի ձև ունեն շփվելու։ Նույն իսլամական պետությունը ստեղծել էր իր մեսենջերը։ Իրանք ունեն իրանք մեսենջերը, դրանով իրար հետ շփվում էին, ինքը կրիպտո պաշտպանված էր։ Ավելին, Փարիզում իրականացված ահաբեկչության հարձակումներից մեկը նախապատրաստվել է Counter Strike-ի խաղի on-line չաթի միջոցով, որը
Ոչ ոքի մտքով չի անցել գաղտնալսել։ Հիմա Ռոսկոմնadzorի տրամաբանությամբ պետք է փակել Counter Strike-ը, հետո բոլոր շարիկի խաղերը, որտեղ կարելի է on-line team-ով խաղալ, եւ վերջում զակատ անել սաղին, փակել ու դա վերջացնել ամեն ինչ։ Բայց այս ամեն ինչը ծիծաղել է թվում, բայց տենց է։ Իրականում տարբեր պետություններ, տարբեր ձևերով հիմա անվտանգությունը դարձրել են հիմնական դրոշը եւ այդ անվտանգության դրոշի տակ փորձում են տարբեր տեղեր ինչ որ պլոմբաներ դնել։ Սա իհարկե հազարու մի ձև է արվում։ Ամենաֆանտաստիկ պետությունը այդ տեսանկյունից Չինաստանն է։ Այնտեղ դե գիտեք շուտվանից այդ ոսկե վահանա կոչվում, իրանց մոտ օֆիցիալ, աշխարհում ավելի շատ ասում են Big China Firewall, Big China Wall-ի բանով։ Ու գիտեք, Չինաստանում ամեն ինչ արգելափակված է, ինչը որ չի վերահսկվում պետական կիբերոստիկանության կողմից, որը ունի մի քանի տասնյակ աշխատակիցներ, պլյուս ունի 3 միլիոն կամավոր, մենք Barcamp-ով շատ նախանձում ենք իրան, որտեղ մեր կամավորները շատ ավելի քիչ են։ Ու կամավորները, հա? Հա, դե մեր կամավորները չի քննարկվում։ Իրանք ամեն ինչ կարդում են, չաթերն են կարդում, այդ ամեն ինչը նաև արհեստական ինտելեկտն է ֆիլտրում, բայց հետն էլ մարդիկ են կարդում, որովհետև լավ հասկանում են, որ կարող է բոմբի տեղը գրեն խնձոր։ Եվ մարդ պետք է կարդա, որպեսզի հասկանա, օրինակ Twitter-ում տենց բավականին լուրջ սկսեցին բանանել, որտեղ պարզվեց, որ այդ white supremacy, այդ սպիտակ նացիստական խմբերը, օրինակ ինչ որ տենց ալեգորիկ լեզվով են իրար հետ շփվում Twitter-ում, եւ ոչ մի ֆիլտր չի բռնում դա որպես ռասիստական արտահայտություններ ու հիմա սկսել են այսպես խուճուճ բաներ անել, բայց Չինաստանը գնում է շատ ավելի առաջ եւ այդ Black Mirror-ը այստեղ ով է սիրում։ Օրինակ ես չեմ սիրում, բացատրեմ ինչու։ Որովհետեւ ինքը կներեք էլի, տուֆտա կինո է, այն առումով, որ ինքը ներկայացնում է այն ինչ որպես ապագա, այն ինչ որ արդեն անցյալ է։ Որովհետև Black Mirror 23-րդ սեզոնի առաջի ֆիլմը Չինաստանում արդեն ռեալ կա։ Այսինքն Չինաստանում արդեն գործարկվել է այդպես կոչված սոցիալական ռեյտինգային համակարգ, որը դեռ վերջնական չի աշխատում, այս գարուն առաջին կիրառումները եղան, բայց full սկսի 2020-ից աշխատել, այս թռչող տաքսիների հետ մոտավորապես զուգահեռ։ Ինչ է դա, բոլոր քաղաքացիները ունենալու են ռեյտինգ, նայած թե իրանք ինչ են անում իրանց կյանքում, օրինակ արագաչափ կողքով արագ անցար, բալերը իջնում են։ Փողոցում ինչ որ մի հատ տատիկ էր ծանրոցներով այսպես հազիվ էր գնում, դուք եկաք իրան օգնեցիք, ընդ որում տեսախցիկները արդեն face recognition-ով են ընդեղ աշխատում, իրանք ֆիքսում են, որ դա դուք էիք, ձեր բալը ավելանում է, դուք Weibo-ում կամ QQ-ում իրանք սոցիալական ցանցերից է, ինչ-որ ափր-ծփր բան եք դուրս տվել Պոլիտբյուրոյի վերջին որոշումների մասին, ձեր ռեյտինգը ընկավ ներքև, դուք գովեցիք վերջին որոշումները, կոմունիստական կուսակցության ռեյտինգը բարձրացավ։ Այս ռեյտինգը գնում գալիս է, բայց վատը ինչու՞ն է, ինչ որ պահից ինքը սկսում է ձեր կյանքի վրա ազդել։ Ձեր դեղատներում դուք ինչ որ դեղեր այլ չեք կարող առնել։ Ձեզ ինչ որ տիպի աշխատանքի չեն վերցնի, եթե ձեր ռեյտինգը ցածր է։ Այս նոր թարմ բաներից են, որ ինչ որ լիքը մարդու արգելեցին նստել ինքնաթիռ կամ գնալ օրինակ իրենց ծնողներին տեսնել, որտեղ իրենց ռեյտինգը ցածր էր արդեն։ Այսինքն եթե ռեյտինգը ցածր է, պետք է ոտով գնաս։ Ապչունի ու ես գնում, բայց կարող այդ ընթացքում մի քանի տատիկի օգնես, ռեյտինգը բարձրանա եւ ճամփի կեսից կարողանաս նստես ինչ որ մի բան։ Բայց ձեզ կարող է օրինակ ոտով գնալուց կողքով մեքենաներ չկանգնեն, որտեղ մտածեն, որ դուք չորրոտ եք, ձեր ռեյտինգը 120-ից ցածր է,
որովհետև ձեզ վերցնեն, մեքենա նստացնեն, իրանց ռեյտինգն էլ իջացնեն եւ այլն։ Խնդալու է, չէ՞, բայց իրականում դուք պատկերացնում եք ինչա ձևավորվում։ Այս ամեն ինչը էլի ձևավորվում է անուն ստաբիլ կյանքի, այն որում այդ ռեյտինգը համ անհատների վրա կիրառվելու, համ կազմակերպությունների, ֆիրմաների եւ այլն։ Այսինքն ամբողջը ռեյտինգավորվում է, ու այս ամեն ինչը բնականաբար աշխատում է ինչի վրա, աշխատում է հենց ժամանակակից IT լուծումների վրա։ Այ մենք հիմա գալիս ենք նրան, որ մենք հայտնվում ենք մի աշխարհում, որտեղ privacy-ին խախտելը դառնում է մի կողմից շատ հեշտ, այսինքն հասկանալի է, չէ՞, որ մենք հայտնվել ենք մի իրավիճակում, երբ որ տոտալ չենք կարող պաշտպանել մեր պրիվատությունը։ Շատ պարզ պատճառով, օրինակ, եթե դուք Facebook-ում եք, այդ Cambridge Analytica-ի օրինակը շատ լավ է, այն որ ասում են թեստեր մի լրացրեք, հա, Facebook-ում։ Cambridge Analytica-ն հենց թեստերի միջոցով էր մարդկանց պատմեմ Cambridge Analytica-ի խնդրի ինչ, չգիտեմ էլի, թե չարժե։ Լավ, կարճ ասեմ, որ պարզ լինի, Cambridge Analytica-ն մշակել է մի համակարգ, այդ ֆիրման փակվեց։ Մի ամիս առաջ, հիմա չեմ հիշում, Նիկոլ այդ պահին որտեղ էր, դրա համար որտես մի քիչ շեղվել է։ Cambridge Analytica-ն մարդկանց Facebook-ում լայքերի հիման վրա ստեղծում էր մարդու հոգեբանական պատկերը։ Ինչքան շատ լայք եք դուք դնում ձեր կյանքում, ինչ որ տարբեր բաների տակ, այդքան ավելի կանխատեսելի եք դառնում այդ համակարգի համար։ Այդ համակարգը ձեզ բաժանում է շատ մեծ քանակի մանր մարդկային կլաստերների վրա, այսինքն եթե ու դա թույլ է տալիս ձեզ թիրախավորել, ձեր վրա կիրառել այսպես մանիպուլատիվ հնարքները։ Հիմնական մեղադրանքն անում էր, որ Cambridge Analytica-ի այդ տվյալները օգտագործվել են Թրամփ-Քլինտոն այս ընտրարշավի ժամանակ։ Քլինտոնի թիմը փաստացի օգտագործում էր մեծ կլաստերներ, շատ պարզ, հա, ասենք քաղաքական կյանքը ԱՄՆ-ում ենթադրում է, որ դու պետքա մեծ համայնքների հետ ինչ-որ բանի գաս, հա, հայերի հետ պետքա ցեղասպանության թեմայով բանանես, սպիտակ անգլոսաքսերը ինչ-որ սպասումներ ունեն, զենք կրողները ինչ-որ սպասումներ ունեն եւ այլն։ Սենց կարելի է մի քանի տասնյակ մեծ խմբերի բաժանել մարդկանց։ Cambridge Analytica-ն թույլ է տալիս մոտ 17-20 հազար փոքր խմբի բաժանել մարդկանց, որոնք շատ ավելի կանխատեսելի են։ Այսինքն շատ ավելի պարզ է, թե այդ մարդը ինչ մեսեջներ կուլ կտա, ոնց կարելի է իրան գլուխը հարթուկել։ Մի բան է, եթե դու գլուխ ես հարթուկում բոլոր հայերին ու միշտ խոսք ես տալի, որ ցեղասպանությունը կճանչես, դու ասում ես կներեք սխալվեցի, ուրիշ բան էի հասկացել։ Ուրիշ բան է, եթե դու խոսում ես մի փոքր խմբի հետ, որի մեջ ընդամենը մի 1200 հոգի է, որը 30-ից 32 տարեկան տղամարդ է, որը սիրում է կրակել, համարում է, որ ընտանիքը այսպես պետք է ավանդական ամերիկացի ընտանիք լինի, ինքը սիրում է steak medium, ինքը Cadillac-ը սիրում, չի սիրում Ռոբերտ Դե Նիրոին ու Միշել Փֆայֆերին, բայց Բրյուս Սպրինգստինին պաշտում է ու ամենառավոտ Իրան է միացնում լսելուց։ Ու հասկանալի է, որ այս մարդուն դու շատ ավելի իր հետ մտերմիկ եւ ինտիմ նախընտրական զրույցի մեջ կարող ես մտնել, քան եթե ցենց գլոբալ բոլոր հայերի հետ պետքա խոսաս։ Այն էլ հայերը միշտ չի, որ ցենց շատ կարևոր թիրախ են, էլի փոքր են, այդքան մեծ չեն։ Հիմա այդ Cambridge Analytica-ն, որպեսզի այդ կանխատեսումները, մարդկային խմբերը բաժանի, իրան պետք էր այդ Facebook-ից տվյալները քերել։ Այդ տվյալները քերվում էր մարդկանց թեստ լրացնելու ձևով, այսինքն մարդուն ասում են այս հիանալի թեստը անցի, իմացի թե դու ինչ գույնի պնդուկ կդառնաս հաջորդ կյանքում, մարդը լրացնում էր, բայց տալիս էր այդ permission-ները, որպեսզի Facebook, Cambridge Analytica-ն մշակի իր տվյալները։ Բայց ամենափոստը ինչն էր, որ իրանք ընդամենը մի քանի 100,000 մարդու են դա կերցրել։ Բայց
թույլտվությունները տալիս էին հնարավորություն այդ մարդկանց ընկերներին էլ մշակել։ Ու որպես հետևանք մի քանի տասնյակ միլիոն մարդու տվյալ են կարողացել մշակել։ Այսինքն դա նշանակում է, որ նույնիսկ եթե դուք friends only եք գրում, եթե դուք տենց ամեն միտեղ ափր-ծփր like չեք դնում, որ անգար չերևաց, մենակ որ նայում եք for friends ստատուսը, ատեղ եք գրում եւ այլն, մեկը ձեզ կարողանում են հետևել։ Իհարկե հիմա Facebook-ը շատ այդ ամեն ինչը փոխել է եւ այլն, այդ արգելափակումներ են մտցրել, որ այդ շուխուրի հիման վրա, բայց մի քանի օր առաջ Սենատի կայքի վրա կախված է, հա, Facebook-ի այդ հարցաքննությունը եւ այլն, եւ մի հատ 200 քանի էջանոց փաստաթուղթը հələ կեսին եմ հասել, բայց դա տրիլերը լինի։ Օրինակ, այնտեղ մի գլուխ կա, այ մոտավորապես այսքան, որտեղ գրված է թե Facebook-ը ինչ է իմանում մարդու մասին։ Ունդեղ ինչ ասես կա, հա, ֆայլերի անունները, ակումուլյատորը այս պահին իմ մոտ ինչքան է լցված, ինչքան դատարկ տեղ կա իմ կոմպի վրա, եւ այլն։ Այս սա կարելի ասել բալա, ում է պետք է սա իմանա։ Ու դա իսկապես պետք չէ լինի, օրինակ եթե մի 30 տարվա KGB-ի ասեին կարող է ուզենակ իմանաք, գցենք այսինչ ընդդիմադիրի մոտ ինչքան տեղ կա hard disk-ի վրա դատարկ։ Ակասես շատ է պետք ինձ, հա, իմացեք թե որտեղ է պահում գաղտնի գրականությունը եւ այլն։ Բայց փորձը ցույց է տալիս, որ հիմիկա հնարավորություններ այդ big data-ի մշակումը, որը թույլ է տալիս ինչ-որ cross կապեր ստեղծել, շատ մեծ հավանականությամբ, այսինքն ինչքան շատ տվյալ դուք մարդու մասին իմանաք, նույնիսկ անկապ, թե ինքը ինչ գույնի շնուրոկներ է կապում կոշիկի։ Չնայած ես ձեզ ասեմ, որ դա շատ մեծ բան կարող ասել, որտեղ եթե սպիտակ են, սև կոշիկի վրա, մեծ հավանականությամբ ինքը նեոֆաշիստ է, բայց դե ուրիշ պատմություն։ Բայց այս ամեն ինչը համադրելով կարելի է մարդու մասին գալ ինչ-որ եզրակացություն, որին հնարավոր չէր առաջ գալ։ Սա հնարավոր է հիմա, երբ որ դու ունես հնարավորություն առաջինը big data քերելու, առաջ այդ big data-ն ուղղակի չկար։ Երբ որ մարդիկ ապրում էին օֆլայն կյանքում, իրանք չէին արտադրում այնքան տվյալ, որ դա կարելի էր համարել big data։ Հիմա մենք այդ big data-ն մի կողմից արտադրում ենք, մյուս կողմից տալիս ենք ուրիշներին, ու երրորդը այն է, որ կան տեխնոլոգիաներ, որոնք թույլ են տալի այդ big data-ն մշակել։ Հենց արհեստական բանականությունը, այս machine learning-ը, big data-ն եւ այլն, այս ամեն ինչը բերել են նրան, որ փաստացի այն ինչ որ կարող է օգտագործվել իրոքուտ բնակչությանը, հա, այն որ ասում է առավոտը բերում է սուրճը հենց ձեր ուզած տաքության, որովհետեւ բոլորի սուրճերը արդեն հասցրել են նայել ով ինչ տաքություն ապրում, համադրել մազերի գույնի ու տեղաշորի գույնին ու տեսնել, որ մոտավորապես 56 աստիճան երևի դուրը կգա այս մարդու, բայց սա կարող է օգտագործվել նաև ձեր դեմ։ Առնվազն Cambridge Analytica-ի օրինակը ձեզ վառ օրինակ, որ բացահայտ ԱՄՆ-ի բնակչության ինչ-որ մի մասը համարում է, որ իրանց հարիվցրել են, որովհետև օգտագործել են այս տեխնոլոգիաները, որպեսզի քարոզչություն տարածեն եւ ազդեն այն ընտրողների վրա, որոնք այսպես կամու կացի մեջ էին, իսկ մենք գիտենք, որ ընտրություններից առաջ բավականին մեծ տոկոս է մարդկանց ելնում կամու կացի մեջ, ու եթե դու կարող ես մի քանի տոկոսի վրա ազդել, առավելևս որ տարբերությունը շատ մեծ չի, վերջնական դա նշանակում է, որ շատ հավանական է, որ դա իսկապես կարող է ազդել ընտրությունների վրա։ Հիմա, բայց մյուս կողմից մենք տեսնում ենք, հենց խոսում ենք նրա մասին, որ Facebook-ին հիմա ճնշում են, որովհետև հիմա GDPR-ն է մտնում, հիմա այդ ամեն ինչը արգելափակում են, թույլ չեն տալիս մշակել այդ տվյալները, եւ այս ամեն ինչը կարելի է դիտել որպես դրական, չէ՞, այսինքն ԱՄՆ-ն, Եվրամիությունը հիմա անում են ամեն ինչ, որպեսզի հատուկ որպեսզի ինչ որ տարբեր Cambridge Analytica-ներ եւ Facebook-ներ չկարողանան մեզանից շատ տվյալ տանել։ Շատ թույն է։ Բայց սա ունի իր երկրորդ կողմը։ Այն է, որ իրականում ստեղ ուրիշ սկզբունք է գործում։ Տեսեք, եթե գնանք օֆլայն տարիները, երբ որ այս ամեն ինչ չկար,
պետությունը ուներ մի հատ շատ կարևոր տարբերություն ամեն մյուս հասարակության հատվածներից, դա բռնություն կիրառելու մենաշնորհն է։ Հենց դա է շատ առումով պետությունը տարբերում ոչ պետությունից։ Ու գիտեք, մեր մոտ էլ այդպես սկզբունքորեն։ Բայց հիմա մենք մտել ենք մի շրջան, երբ որ փաստ է դառնում, որ այս privacy-ն, որը նաև big data-ի եւ այլնի հետ խառնված, ինքը դառնում է խնդիր պետության համար, որովհետեւ նույն Facebook-ը դառնում է ահռելի մի գործիքի կրող։ Դրան զուգահեռ մենք կարող ենք տեսնել, որ վերջին 10 տարվա մեջ ակնհայտ իրականացման մի կարևոր բան, դեռ 10-11 տարի առաջ մի քանի պետություններ աշխարհում, որ սկսեցին ռեկրուտ անել մասնագետների, հայերեն ասած հակերների, դարձնել պետական կառույցների մի մաս։ Այս 10 տարվա մեջ շատ բան փոխվեց։ Փաստացի մենք հիմա ապրում ենք մի աշխարհում, երբ հիմնական լուրջ հակերային արձակումները այլևս չեն կատարվում ինչ-որ արկածախնդիր խմբերի կողմից կամ ձախ ծայրահեղականների, ոնց որ դեռ 80-ականներին էր կամ անոնիմուսի արձակումները, որոնք իրականացվում էին, օրինակ մի 5 տարի առաջ WikiLeaks-ի հետ կապված։ Հիմիկվա, եթե դուք բացեք կարդաք լուրջ հակերային արձակումների մասին զեկույցները, երևի 70-80%-ը միշտ կողքից ավելացում է, որ ենթադրաբար սա պետական հակերային խումբ է եղել։ Նո անգլերեն ավելի լավ է հնչում state sponsored ասում են այդ խմբերին։ Ինչու state sponsored, որտեղ դա միշտ չի, որ ուսադիրներով նստած են ինչ-որ մի շենքում պետական։ Օրինակ Կորեայում տենց է, նույնիսկ գիտեն, այդ Լազարուս թիմ կա, որը բանկեր է թալանում եւ լցնում է բյուջեն հյուսիսային Կորեայի այդ Լազարուս թիմը նստում է շատ կոնկրետ մի հատ պետական շենքում։ Իրանք գալիս են առավոտը գործի, պետությանը օգուտ են բերում, հետո գնում են տուն։ Ասեմ ձեզ, օրինակ մեր կենտրոնական բանկի վրա Լազարուսը հարձակումներ արել է։ Վրոդի բան չեն տարել, չգիտեմ, ոնց որ ասած, բայց կան տարբեր մոդելներ, օրինակ Ռուսաստանում եւ այլն կան խմբեր, որոնք ոնց որ ասած երկակի են, համ իրանց համար արածում են այսպես կիբերդաշտերում, բայց երբ որ պետքա պետության համար գործանում են, որտեղ պետությունը գիտի ով են իրանք եւ գլխներին կանգնած են։ Ինչևէ, այստեղ մենք գալիս ենք մի իրավիճակի, երբ որ փաստացի սկսում է կիրառվել նոր բան, ոնց որ բոլոր պատերազմներից հետո նույն մեր մոտ ոնց որ 94-ին եւ 3 գիշերը միշտ պատերազմներից հետո առաջանում է խնդիր զինաթափելու նրանց, ով կռվել են։ Եվ որովհետև ինչու, որովհետև երբ որ պատերազմը վերջանում է, պետք է ալտերնատիվ պետություն լինի պետության մեջ։ Չպետք է լինեն մարդիկ, որոնք կարող են բռնություն կիրառել եւ խախտել պետության մենաշնորհը բռնություն կիրառել։ Դրա ոնց որ ասած վերջին բանը գիշերը երևի տեսել եք, հա։ ԱԱՑ-ը, Էջմիածին եւ այլն։ Դա իրականում նույն բանի շարունակությունն է, այսինքն պետությունը թույլ չի տալիս, որպեսզի այլընտրանքային ուժ կիրառող լինի։ Հիմա փաստացի մենք մտնում ենք մի հատ յուրահատուկ աշխարհ, երբ որ պետները սկսում են կիբերկրիմինալը քաշել իրանց վրա եւ մյուս կողմից փորձում են զինաթափել բոլոր նրանց, ով կարող են պետությանը այլընտրանք լինել եւ կիրառել այդ մեթոդները, ունենալ այդ հնարավորությունները, որոնք ունեն պետական կառույցներ։ Կարծում եմ, այս ամեն ինչը շատ կգնա կխորանա, եւ արդեն պարզ է, որ շուտով պետություն չի մնա, որը իր մոտ չի ունենա հատուկ ծառայությունները, մեծ կիբեր միավորումները։ Ու երբեք չես իմանա, թե իրանք ոնց են կիրառվելու, պլյուս ձևավորվում է այսպես գորշ շուկա կան կազմակերպություններ, որոնք այն պետություններին, որոնք ասենք չակետորացան կիբերքյալ են եւ իրանք չեն կարողանում դեռ ինքնուրույն այդ ամեն ինչը անել,
Իրանք տրամադրում են դա որպես ծառայություն, օրինակ հայտնի տենց իտալական հակերային թիմ կա, որը կոչվում է The Hacking Team, ու տենց եւս մի քանի տասնյակ կազմակերպություն կա։ The Hacking Team-ը ինչու է հայտնի, որտեղ մի հատ ուրիշ հակեր իրանք կոտրել է եւ իրանք սաղ նամակագրություն դրել է, եթե տեղյակ չեք, WikiLeaks-ում կա, շատ հետաքրքիր է։ Օրինակ The Hacking Team-ը տրամադրում է հակերային ծառայություններ այն պետություններին, որոնք իրանք դեռ չեն կարողանում այդ ամեն ինչը իրականացնել։ Այդ ամեն ինչը բնականաբար ներկայացվում է որպես terrorism-ի դեմ պայքարի գործիք, բայց The Hacking Team-ի նամակները, նամակագրությունը եւ այլն որ կարդաք, կտեսնեք, որ գործիքները շատ հաճախ կիրառվում են օրինակ ընդդիմադիրների դեմ եւ այլն եւ այլն եւ այլն, հա։ Դրա համար քանզի վասնզի ժամանակը մոտենում է, ուզում էի շատ կարճ Հայաստանի օրինակի վրա բերել։ Հայաստանը երկիր է, որտեղ դեռ այս տեխնոլոգիաները լուրջ չեն մտել, պետության կողմից չեն կիրառվել։ Հիմնական պատճառը կարծում եմ մի քանիսն է, առաջինը այն է, որ սաղ իրար վառում են, սաղ իրար մասին ամեն ինչ գիտեն եւ առանձնապես շատ բան, ինչ որ թույն հակերային, ֆիշինգային արձակում անել, ինչ որ մեկին մեյլը լոմել, բան, որ իմանալ թե ով հետ ինչ ծանոթ է, ինձ թվում է սաղ ամեն ինչի մասին, իրար մասին գիտեն, հա։ Ես միշտ այդ բանն եմ հիշում, որ Լևոն Տեր-Պետրոսյանի վրա պետք է մահափորձ անեին, բայց լիքը մարդ գիտեր, որտեղ ռեստորանում բարձր նստած խոսում էին։ Իմ մի բարեկամը եկավ ասեց, բայց ես թված կատակ էր անում, բարձում է որ բռնեցին իրանց։ Որտեղ սա ռեստորանը լսում էր։ Նենց որ Հայաստանում այդ տեխնոլոգիաները դեռ չեն կիրառել, որտեղ այդքան էլ պետքական չեն, պլյուս այսպես ռետրոգրադային մասան շատ մեծ էր կառավարությունում եւ մտներով էլ չէր անցնում, որ պետք է ինչ-որ դրա մեջ ներդրում անել, իսկ դա հասկանալի է, որ ենթադրում է ներդրում լուրջ, որտեղ այդ մասնագետներին չես կարա տենց 120,000 դրամով պայես, պլյուս սոցփաթեթ ջերմուկում հանգստանալ, ամուսարի թույները խմելով, հա։ Բայց այստեղ խնդիրը նրանում է, որ այս ամեն ինչը շատ դանդաղ է լինում։ Ամերիկացիք տենց բան ունեն, ասում են the boiling frog, երբ որ դու գորտին գցում ես եռացած ջրի մեջ, ինքը միանգամից հետ է թռնում։ Եթե դու սառը ջրի մեջ ես գցում ու քիչ տաքացնում ես, դու կարաս իրան էփես, ինքը կսատկի, բայց դուրս չի թռնի, որովհետև ինքը դանդաղ է եղել։ Իրականում մենք մոտավորապես այդ գորտի դերում ենք ու ես ես ուղղակի ուզում եմ մի կարճ օրինակ բերել Հայաստանից, որը բարեբախտաբար չաշխատեց։ Այս Ռուսաստանի Ռոսկոմնadzorը, որ սկսեց սաղ փակել բան, լիքը մարդ շատ ոգևորվել էր, որ կարելի է տենց բան ունենալ, որ կարելի է անջատել ինչ-որ բաներ։ Եվ մոտ 1.5 տարի առաջ կառավարություն տենց նախագիծ էր մտել։ Նախագիծը ենթադրում էր շատ լավ բան, արգելափակել on-line կազինոները, որոնք լիցենզավորված չեն Հայաստանում։ Ու չգիտեմ, շատ լավ չեմ ասի, լավ բան բացատրում էր սենց, որ մարդիկ խաղում են ուրեմն դրսի կազինոներում, այդ փողը սաղ գնում է, բյուջետ չի մտնում, խայտարակ վիճակ, ծլաֆլան ֆստան եւ այլն, եկեք ստեղծենք համակարգ, որպեսզի այդ մենակ մեր հալալ, այսպես ասած, կոշեր հայկական կազինոները աշխատեն եւ այդ փողը կգնա բյուջե։ Հիանալի է, համաձայն եք։ Ու տենց քննարկում եղավ, տենց մի քանի հոգով շատ լուրջ դրա դեմ խոսեցինք։ Ու այդ նախագիծը գնում էլ հետ էր գալիս։ Ու իսկապես բացատրությունը շատ տրամաբանական նորմալ է, չէ՞, որ փողը դուրս չգնա երկրից եւ այլն եւ այլն։ Բայց շատ պարզ բան ասեմ ձեզ։ Արգելափակումները տարբեր ձևի են լինում։ Կար օրինակ արգելափակումներ, որոնք արվում էին 2008-ի մարտի 2-ից մինչև 20-ը, երբ որ ինչ-որ կայքեր փակվեցին, այդտեղ նստածների մեծ մասը այնքան երիտասարդ է, որ չի հիշում, բայց 2008-ի մարտի 1, հետո արտակարգ դրություն եւ պետական գրաքննություն մտավ։ Լրատվամիջոցներին արգելվեց հրապարակել ինչ-որ մի բան, որը թույլ չի տրվում նախագահականից,
Իսկ ինտերնետ կայքերը խնդրեմ էին, այնտեղ կար արխիվ։ Նույնիսկ եթե Ամեկ+-ը չէր գրում հիմա ինչա կատարվում, մարդիկ մտնում էին ու տեսնում էին Ամեկ+-ի նյութերը մարտի 1-ի երեկոյան ինչա եղել։ Հա? Դրա համար այդ կայքերը դրին ու արգելափակեցին Ռուբիլնիկից։ Բայց դա տենց հիմար ձևի արգելափակում են ուղղակի դոմենի վրա, այսինքն դու հավաքում ես հասցեն, չէր բացվում։ Բոլոր տատիկները այդ օրերին սովորեցին պրոքսի սերվերը ինչա։ Ու տենց խակերոտ բաբուները մտնում էին, պրոքսիները հավաքում են ու հանգիստ մտնում էին։ Հիմա բնականաբար այդ ձևի արգելափակումը ավելի անիմաստ է դառնում, որովհետև լիքը application-ներ են աշխատում, provider-ը չի տեսնում այդ տրաֆիկի մեջ ուր է գնում, ինչ է գնում, դրա համար որպեսզի այդ համակարգը աշխատեր, provider-ներին պետք է պարտադրվեր առնեին այդ deep pocket inspection-ի ուրեմն սարքեր, այդ DPI-ները, որպեսզի տրաֆիկը շատ ավելի մանրամասն զննվեր, որպեսզի արգելափակումը լիներ շատ ավելի լավ։ Ու հիմա հասկանում եք, չէ՞, որ կազինոների համար ստեղծված, եթե այդ ստեղծվեր, լիներ համակարգ, որ արգելափակում էր, ինքը շատ սիրուն ապրիլի 18-ին 19-ին կմիացվեր լրիվ ուրիշ բաների համար։ Նենց որ այդ boiling frog-ի վիճակը կլիներ, այսինքն մեզ սիրուն կբացատրեին սկզբից սենց, ու դա Ռուսաստանի օրինակի վրա շատ լավ երևում է, այնտեղ սկսվեց արգելափակումները բաների դեմ, ինչ-որ սուիցիդալ բաներ կայքերի դեմ, թմրադեղեր վաճառող կայքերի դեմ, այսօր ոչ ոք դրանց հետևից չի ընկնում, արգելափակում են այն բաները, որոնք վատ կոնտենտ են պարունակում իշխանությունների համար, հա, այսինքն լրատվամիջոցներ եւ այլն եւ այլն։ Նայած որ ասածս ինչ է, թույլ չտակ էլի ոչ մի բան արգելափակի, այստեղ իշխանությունների ներկայացուցիչը նստած է։ Այս իշխանությունները հաստատ տենց բան չեն անի, չէ՞։ Դեմքի արտահայտությունը դուրս չեկավ, բայց մի 5 տարի հետո կարող է ուրիշ իշխանություններ գան, թույլ չտակ, սենց ձեզ ֆրցնեն ուրիշ բանի համար, սենց մի բան միացնեն, էլի։ Լավ, իսկ կինոն հետո կնայեք շարունակություն, էլի։ Ցավոք սրտի, հլը մի 20 րոպե կա, կներեք, որ մինչև վերջ YouTube-ում կա, էլի, կարակ նայեք։ Սա դոկտոր Կալիգարիի կաբինետն է կոչվում։ Թույն ֆիլմ է, նկատեցիք, չէ՞։ Լավ, շնորհակալություն ուշադրության համար։